Յուրաքանչյուր հայ նախ եւ առաջ զինվոր է ու մարտիկ։ Իսկ զինվորը միայն մի սուրբ պարտականություն ունի՝ իր ժողովրդի ու Աստծու առաջ կռվել ու հաղթել ոսոխին։ Թուրքը ռազմիկի ոգի չունի։ Նա հարձակվում է, երբ բազմամարդ է, ու փախչում է, երբ կողքինն է փախչում։ Կա այստեղ մեկը, որին ծանոթ չեն թուրք ու թաթարի ոտնձգությունները։ Կա այստեղ մեկը, ով կարող է ինձ բացատրել, թե ինչու է թուրքը ներխուժել մեր հողը եւ ուզում բնաջնջել մեզ։ Եթե կա այդպիսի մեկը, ես առաջինը վայր կդնեմ զենքս։ Եվ ընդհանրապես, գիտեք, թե ինչ է նշանակում թուրք։ Գիտցեք ուրեմն, թուրք, թրերի հոգնակի, բազմաթիվ թրեր, մխրճված հայի սիրտը։